Տեսչուն ձեզ Անահիտ։ Լուցկիներով չխաղաս։ Գնացինք։ Այսօր հետաքրքիր տեղ ենք գնում։ Գնամ այն լավ ընկերոջս վեկալեմ ու գնանք երրորդ լավ ընկերոջ մոտ Աշտարակ։ Նասենով գնանք։ Այս կողմը եկեղեցիներ, մեր մասիվի։ Հունիսի 3-ն է և 31 աստիճան։ Ու 5-ն է, հա։ Ժամը 5-ն է։ Դե գնանք մի հատ Բաղրամյան, հա, այնտեղից Աշոտին վերցնենք ու գնանք Աշտարակ Դավիթի մոտ։ Էս արդեն գիտեք, աջի վրա մոլդովական, ձախի վրա լիբովյան։ Մենք էլ Գայի պողոտայի վրա։ Էս էլ Տերյան, նախկին գրքի պալատի մոտով աջից գնանք, ստեղ թեքվենք Մոսկովյան, հասցրեցի թե չէ։ Լավ, ընդունենք հասցրեցի։ Էս էլ Մոսկովյան։ Վայ, ներողություն, Իսահակյան, Աբովյան դպրոցներ, number 1։ Ստեղ ուղիղ գնանք, Կարմիրը, ուր ես գնում։ Կիևյան մոստը փակ է, այն ա, ես էլ եկա։ Դա լրիվ Մոհամեդի պատմությունն է։ Մոռացել էի։ Բա ո՞նց գնանք։ Աշոտ, Աշոտ, քրոջ հետ ա խոսում, չխանգարենք։ Կիևյան փողոց։ Եկանք, եսիմ ուր հասանք։ Մենք Վաղարշանի վրա ենք, այնտեղ Կոմիտասն ա, ստեղ էլ դե հայ ժողովուրդն ա։ Լավ, սպասենք, հեսա կգնան, մի քիչ էլ նայենք, այսօր երևանցիներ չենք տենալու։ Ահա, գնաց երևանյան ժողովուրդը։ Ո՞ւր է, կանաչը չբերես։ Հա, ոստիկան էր, թողեց գնաց, ասեց կսպասեք, կանաչը կտա, հանգիստ կգնաք։ Կանաչի մոտ մեզ կանգնացրեց, ինքն էլ թողեց գնաց։ Գիտի, որ էլ չի տալու կանաչը, Սուրոն էլ է բան։ Հալաբյանից, մի րոպե կներես, Ասյանես, ասեմ, Հալաբյանից թեքվում ենք Մարգարյան փողոց։ Գնանք տենանք, սենց կգտնենք։ Սարսափելի խցանումներ է, հայ, ասում ես։ Սաղ Երևանով մեկ, էս այն լավ այգին ա։ Աշոտ կարող է չգնանք ոչ մի տեղ, գնանք էս շատրվանների մոտ նստենք, ջան ասենք, հա, բայց չէ։ Այսօր թեքվեցինք, պտի որ Ֆուչիկի փողոց լինի, բայց 100% գարանտիա չեմ տալի, բայց դե աջի վրա մնաց հիվանդանոցը ռեսպուբլիկական, այն մեկը, որ երևում ա սպիտակը, դիագնոստիկ կենտրոնն ա, հետո կլինի աչքի, Մալաքյան էր, Աշոտ, կարող է, աչքի ինչ-որ կլինիկա էր։ Հետո էլ կլինի երևի Ոնց էր այդ մարդու ազգանունը։ Տրասը։ Մալաքյան չէր։ Ալեքյան։ Աջան։ Չէ, այդ բանի, օֆթալմոլոգի ազգանունն է։ Օֆթալմոլոգը, հա։ Մալաքյան կենտրոն էր։ Ընկեր էր, Ոնց ընկերն ոնց էր։ էր։ Հա, Շուրիկ, Շուրիկ։ Հա, անունն ես ասում, չէ, անունը չգիտեմ, բայց Պուշկինսկիում էր սովորում։ Ես որ եկա, տեսա դեմքը, հիշեցի։ Այստեղից ես մտնում այդտեղ, այդ կենտրոնը։ Մալայան։ Մալայան, ճիշտ է։ Ապրես։ Դες, ձախ կողմի վրա էլ են 15-16 կվարտալ, այդ ոչ մեկը չգիտի, որը որն է կոչվում։ Այն որ վերևից նայում ես, ՍՍՍՌ ա, գիտես, չէ՞, շենքերը։ Աստը, չէ, Հա։ չեմ իմացել։ Մի շարքը տենց ա։ վերտալյուտից որ նայես, գրած է SS, հա։ Այսինքն հիմա դրոնով կարելի է, այ մարդ։ Հա, Դավիթին համոզեմ մի օր գանք դրոնով բարձրանանք նայենք ՍՍՍՌ-ը։ Էս բանը մեր են տպարանի են Աշոտը գլավный ինժեները։ Ստեղ է ապրում։ Հա։ Անեցա սիրում արա այդ ռայոնը, ասում ես Կարող ես էս պիտի գնանք Աշոտ։ Չէ, մինչև վերջ պիտի գնաս, ոչ։ Գնանք դեպի Կարող Տրաս։ ես տեղ կա, բայց չեմ Չէ, չէ, դե պոտոկը հետ էր գնում այդ ոնց որ հետադարձ էր այդտեղ։ Չէ, չէ, դե այս մինչև փողոցի վերջը ոչ պիտի գնաս։ Լավ չի լույսը անջատեմ։ Բայց Ուրախացանք, որ տրասը հանգանք, եղել։ Բայց ուրիշ ճանապարհ չկա, էլի։ Հա, չկա, ինչ որ սենց պիտի պտտվենք, այս սաղ առանձնա, ինչ առանձնատների ռայոն եմ սարքել։ Պտտվենք, պտտվենք։ Այս տրասը կպած, արա, այս ծխի բանը մեջ Չէ, ինչ որ անկապ տեղ է։ Դե մի հատ լավ այգի են դեմը սարքում։ Աշխարհից կտրվում են, ապրում են։ Էլի։ Այ դուրս եկանք Աշոտ։ Այ նոր տրասը։ Հայվեյը։ Բայց կարի էլի արի դուրս։ Չէ, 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 չեմ դուրս գալի, հավես չկա դուրս գալի։ Ստես նկարի ես դա այնտեղ կքշեմ։ Ո՞րն է։ Այս Աշոտին խնդրենք այս դղյակը մի հատ նկարի։ Աշոտ ջան, մի քիչ վերև նայի, ես հիմա դանդաղ քշեմ։ Սենց դղյակը մի հատ։ Սա էլ եմ ցույց տվել։ Հիմա ուղղակի ժամանակ չկա, որ դուրս գամ։ Դղյակը ավարտվեց։ Չէ, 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 չէ։ Լավա, լավա, Աշոտ ջան։ Մի հատ էս հյուրանոցն է ցույց տուր։ Այս մոտենում ենք։ Ինչ է կոչվում։ Ահա, մի հատ էլ հյուրանոց ու բավական Աշոտին տանջենք, շատ շնորհակալություն։ Վայ, Աշոտ, էդ էր կոմպլեքսը։ Անահիտը հա ասում է գնանք, գնանք, ես այդ տեղը չգիտեմ։ Այդ Սուրոն մի անգամ բերեց, Հա։ ինչ որ բան պիտի առներ։ Իրար հետ ենք, ասես մի հատ մտնենք, տեսել ես, չէ, չէ, вообще չեմ մամետ ինչ է։ Արա տես չես պատկերացնի, ինչից սկսած, էս լուծքից սկսած մինչև ես իմ Դե տենց լիքը մոլ է։ տրակտոր, բան, ինչ որ բան։ Հա, տենց մեծ Հա, բան էլ, էր։ բա, լիքը, հա, ու բան են, շատ պետքական բաներ, ասենք։ Դե խոսքով լավ տեղ է։ Դե արժի նայել Կոմպլեքս։ մի հատ, հա, Կարևորը տեղը իմացա։ Ես տեղը չգիտեի, դրա համար հեչ հավես չկար գալու։ Չէ, Չէ, բանը, հիմա կգամ։ Սուրը այդ բանը, Դե, ինչ մի իմացա։ մի հարկը նայեցինք, հետո բանը, ստե ինչ որ բան կերանք, էլի պիցցա, միցցա, էլի այդ ֆուդ կորտի պես տեղ Հա, կերա, դե էլի, սաղ հա։ տեղերը կա։ Ասում Էս են- ամերիկանոն է, ժողովուրդ, մի անգամ կանգնել նկարել եմ։ Այսօր չեմ կանգնի, թաղամաս է տենց։ Քաղաքին մեծ։ Վայ, Աշոտ, պետք է տայ դու գոնե մի հատ ցույց տայր, չվայմեցի։ Լավ, ոչինչ։ Բանը, Նկարել եմ։ Հա, ամերիկանոն պարզվում է, դե Աշոտը եղել է լոսում, ի տարբերություն ինձանից։ Ասեց, բայց նման չի ինտեղի ամերիկանոյին։ Այնտեղ հայերին նա էլ է այդ ամերիկան, այդ թաղամաս է տենց Աշոտ։ Թաղամաս է, բան, Լոսում։ հրապարակ է ավելի ճիշտ ասեմ, հրապարակ է ու շատ բան, թանկ խանութներ է, բանը, վոկրուգ էլի, Հա։ ու տրամվայ է աշխատում, էլի, տեղ բան, ցած բան, կալցեվոյ ինչ որ բան ա։ Հետաքրքիր է, սա ումն է, ես որ նկարում էի, այն ժամանակ իմացա, ասեցի, բայց հիմա չգիտեմ։ Բան է, շատ բան հարգված տեղ է, էլի, ամերիկանան բանի պես։ Լոսում։ Հա, լոսում։ Հա, Ինքը կենտրոնի, ոնց որ կենտրոն էլի համար։ հա։ Նայեք, Բա ասում ես Քոչարյանը ուզում էր առնել, բա ոնց էր տենց բան ուզում առնել։ Դրամով։ Դե ամերիկական դրամով է։ Լավ է։ Բախի չառավ։ Չէ, տղեն էր, հա, ոնց որ ուզում առնել։ Բան չթողեցին էլի, որտեվ այդ գիտես ոնց որ գաս ասես բան Красная площадь покупаю էլի։ Հա, տենց, հա։ Հա, բա իհարկե։ Տենց բան չի, պրոստը թաղամաս չի, չէ, էլի բանը։ Հա։ Հա, լուրջ կենտրոնը։ Կա, կենտրոնը, լիքը խանութներ կա, լավ։ Սպասի, բայց այդ կարար մի միլիարդ արժենար, ասենք, հա։ Դե, հա, կտար։ Եթե ասենք այն ով էր, բանը առավ, չէ՞, Ռոշա էր, ինչ էր, այն շոկոլադնի ֆաբրիկան, չէ՞, Եվրոպայում։ Մեր հայերից ով առավ։ Ով? Գագիկ Խաչատրյանն է, Մոցարտը։ Գագիկ Խաչատրյան, հա։ Մոցարտի ֆաբրիկա։ Մոցարտը, հա, ճիշտ է, Մոցարտը։ Սպասի, դա այն նալոգովի բանն էր, չէ՞, այդ Գագիկ Խաչատրյանը, հարկայինի։ Այո։ Հետաքրքիր է, որտեղ է հիմա։ Մոցարտի մոտ է, Չէ, բռնել են։ Բռնել են։ Ինչ կա գիտեմ, հա։ Հա։ Մոցարտը խաբար է, որ բռնել։ Մոցարտը ոնց որ չի խառնվում։ Ճիշտ էլ անում։ Հա, չի խառնվում։ Ամենածիծաղալու գիտես ինչ էր, որ Հա։ մի անգամ ասեցի, Դավիթին ասի, բա գիտես, ասի, հայերից մեկը 200 միլիոն տվել է, որ բանը առեն։ Մեր Դավիթը, Հա, ֆիզիկոսը, հա։ համար դրանից միամիտ մարդ կա։ Ասում է, լավ էլի, ասում է, ինչ ես խոսում, ասում է, երևի 2 միլիոն, ասում է, բան, ասում Դավիթ, 2 միլիոն, այնտեղ մենակ, ասենք, մի հատ ստանոկը կարող է արժենա, այդ բանը, մեծ ֆաբրիկա Այդ Մոցարտի մասին։ Հա։ Հա։ Ասում է, չէ, չէ, էլի այդ էլ տարածում եք, ասում է, սուտ բաներ, բա, վերջը Դու գիտես ինչ է, ինքը որ շատ 30 միլիոն մաքուր, ազնիվ մարդ է, չի կարող ոչ մի կերպ պատկերացնել։ Բայց դե բանն է, պիտի իմանաս էլի, ախր գիտես ինչ է։ Իրականությունը։ Իրականությունը, 2 միլիոն, ասենք, Հա։ Պոշյանի վրա բաներ կա, ասամնյակներ կա, 2 միլիոն է, դու Հաստատ կա, դու Բագրևանում ես գիտեմ։ Հիմա դու գիտես, ասում ես Մոցարտի, պրիչոմ այդ բրենդը, էլի, այդ Մոցարտը Պարզ է։ Փիս ծախվող բրենդ է, Հա։ էլի, նես չի որ։ Հա։ Մենակ անունի համար կարար այդ բանը, այդ փիս փող տա։ Ասում է, լավ էլի, այդպես բաներ եք հնարում, ասում է, բան, կարող է 2 միլիոն եղած է։ Սա օրը գործ անում փոխանակ մի քիչ Միլիոններից բանը, Մի քիչ խորանա։ Ինքը աշխարհը ճանաչում է իր ֆիզիկայի միջոցով, Հա, էլի, հա։ ոչ թե մեր նման փողերի միջոցով։ Մենք հիմա գնում ենք ժողովուրդ, Դավիթին, այն, որ գնում են ընկերներով սուգից հանում են, չէ՞։ Այդ աշխատանքից ուզում ենք հանենք մի քիչ, կտրենք։ Հետը Ֆիզիկային մանկա վնաս տալով, էլի, չէ՞։ Ֆիզիկային մի քիչ վնաս կտանք, ոչինչ, մի օր կարելի է։ Անընդհատ ասում եմ, մյուս ուրբաթ հաստատ գալիս եմ։ Այս անգամ էլ որ տենց գրեց, Աշոտի ջղայնացանք, ասեցինք, վсё, գնում ենք սուգից հանենք։ Արագացը։ Արագացը, հա, ափսոս, այսօր մշուշապատ է։ Դե, Դավիթ ինձ մոտից շատ լավ է երևում։ Այս էլ է սիրուն լեռը, էլի, որ ուզում ես։ Շատ, շատ, Արագացը շատ լավն է։ Խաշ ես ուզում։ Խաշ ես ուզում։ Էս Երևանը քիչ է, լնայ Աշոտ էս։ Հա, դες Աջ ինչ են սա։ ձախի վրա։ Հա։ Էս ինչ են սարքը, այ մարդ, էս սաղ աշտարակս թե կարա ապրի։ Իրոք էլի, որ վերցնես, հա, է։ Դե, դե, ֆիզիկոսները էս կողմ էին ոնց որ, բայց գրած է Արմենիա Վայն։ Վայնը ֆիզիկներից կարևոր է, տես։ Ասես իմանանք, դե, այստեղից մենք Վայնը գրում են, այստեղ մի հատ հարցրել, ասա ֆիզիկոսների մոտ սենց են գնում։ Ոնց է։ Բարև ձեզ։ Աղբե ջան, ես ֆիզիկայի այդ բանը, ինստիտուտը որտեղ է այդպես։ Չգիտի, լավ, գնացինք, չգիտեր, մի երիտասարդը։ Խորա, ֆիզիկայից հեռու է դες մարդը։ Հա, Ես բան դե կրնի, ես մի հատ բան, չէ, նախօրոք պիտի իման, բայց հաստատ որ էս կողմը։ Ինձ էլ է տենց թվում։ Այս կողմը Մի հատ էլ շուկա դեպի կար ձախ ստեղ է, ճանապարհին, ճիշտ է, Աշոտ։ հա։ Հələ մի հատ էս մարդու մոտ կանք։ Այս մարդը մի քիչ հասակով է, հələ հարցրել։ Ոչինչ։ Բարև ձեզ, մի բան հարցնեմ, այդ ֆիզիկայի թաղամասը ո՞րն է։ Ֆիզիկոսների։ Ֆիզիկոսները ճիշտ են գնում սենց։ Ինչ է։ Ֆիզիկայի ինստիտուտը։ Հա, ճիշտ ուղիղ գնում եք, Ահա, գնում եք։ Ընդերից աջ կա, այդտեղ բանարեք, երկու տեղից կա, կարակ մտնեք, մի հատ քարցնեք նոր։ Հիմա ուղիղ եք երթում։ Մի գնում եք, այս խաչմերկու հաջորդը մի հատ այդտեղից աճուկ։ Շնորհակալություն շատ։ Մերսի, մերսի։ Ճիշտ են գնում։ Էլմես, հա, չէ, ես հիշում եմ, որ այդ մի քիչ զաստրոյից են արել, բան են արել, բայց դե Ուստեղ մի տեղ էլ ձախի վրա շուկան էր, ինչքան հիշում Դե եմ։ Արի, ինչ անենք, մի երկու բան վերցնենք, արա գոնե բան վերցնենք։ Մի հատ սպասի գնանք, հա, Դավիթը թող դիրիժորություն անի։ Կասի ինքը ինչ անենք։ Տաք, Погрызнулся, молодец. Տաք հաց, Տաք հաց, տաք կարկանդակներ, տաք տված։ Ասում ա ուղիղ էր գնում, տենց եմ մյուսից աջը կհարցնի։ Արա, ես եկա սարքել եմ քաղաք, արա, վախ չկա ասես բաներ, չէ՞։ Դու ինչքան վախ չես ուղես։ Սիթի էլ կա, շուտ, հետո նայ։ Հա։ Italy Store, էլ ինչ ես ուզում։ Italy Store, Արա, միշտ ցածր գներ են խոստանում։ Հա, էլի Իտալիայի համար Իտալիայից բան, ինչ ասես սարքում են, նա բերեն։ Պոկում են, բերում են Երևանից ծախում։ Հարցնենք հեսա։ Չէ, այնտեղ կարծեմ այս ճանապարհը արդեն չենք շփոթի։ Էս պիտի որ հələ որ ուղիղ է, էլի, ես էլ եմ տենց։ Վերջը քթանք, թեքվեցինք, գնացինք։ Հիմա էլ մի հատ էս ինչ է գրած։ Արագածոտնի մարզի հաշվառման քննական բաժին, չէ, արա, ինչ Ինչ բան չկա, արա։ Լուրջ տեղեր են։ Բայց էսի վերևինն ա, թե ներքևինն ա։ Գաֆը, ինչ, գաֆ, ֆիզիկայի ինստիտուտ, բայց ես Հա, ֆիզիկա էր։ Հա, բայց լավ, առը չկար դեմը, ուրեմն ռադիոֆիզիկան չի։ Չէ, չէ, ռադիոֆիզիկան այն կողմն է։ Ուրեմն Գ, Գ, Գ-ն է, էլի, հա, էս է։ Հիմա Դավիթենց բանը պիտի Սենց գտնենք։ է, չէ՞։ Չեմ հիշում առաջինն է, Սենց է, երկրորդն է, սենց լավ է։ սրանով գնանք։ Ինձ թվում է էս է։ Էսա Իռայավտան տնանք ստեղ։ Ասենց ֆիզիկոսները ապրում են։ Կարող է երկրորդը լինի, էլի կա սենց։ Լավ, հələ գնանք։ Ներքևից կարանք հետ գանք հետո։ Այստեղ Մերսեդեսներով, բաներով, ինչ-որ գարաժներով։ Արա, Դավիթին խի մի հատ մեքենա չես առնում, այ Աշոտ, ձեռդ քարի տակ է։ Ինչ առնեմ։ Մերսեդես է, ինչ ա, մի հատ մեքենա առնել Արա, ես ընկերոջը, զրովեց էդ ինչ տակից արա։ կամ եմ դուրս գամ։ Ջորի արգոն է։ Դավիթը պիտի մեր համար առնի, արա, օրենքով։ Նոբելյանն է, չէ՞, սա ստանում։ Էլ ասում ես, արա, Նոբելյանը։ Ներողություն, մի հատ բան հարցնեմ, Դավիթը Սարգսյան էս գծի վրա է։ Ախ, ստեղից չես։ Այսինքն իմանա, այսի լրիվ ֆիզիկոս Հա, այս ֆիզիկոսա մեկից մեկ։ Բարև ձեզ։ Սարգսյան Դավիթին գիտեք։ Անպայման։ Էս գծի վրա է։ Չէ։ Ահա, ասեցի Մի երկրորդը։ փողոցով։ Կարաս սենց ետս։ Ահա։ Ներքևից ելնես մեկ, երկու, երրորդ շենքն է։ Հա, Ասենք, սրա զուգահեռ են մյուսը։ Են մյուս շենքն է, Շատ շնորհակալություն, ձեզ էլ լավ օր։ Ապրես, շնորհակալ։ Ճանաչես Դավիթին։ Գիտեր, հա։ Էն մյուսն էր էլի, ես հիշում եմ հենց առաջինը չէր, բայց մի տեսակ ամանչեցի քեզանից Աշոտ։ Արա, ես վաղուց չեմ եղել, բայց որ սաղ իրար նման են սենց էլի։ Հա, նման են։ Ընդ ինչ որ գետ պտի լի, ձոր պտի լի, չէ՞ ոնց որ։ Էդ արդեն Դավիթի հետ։ Չէ, Էդ եկել ենք մի հարցերը։ անգամ, դաժե Գագոներ Մոսկվայից եկել, ստե եկել ենք, եկա քեֆ Դե Գագոյի անուխի տվիր, արա, հիմա ես լաց կոցս դնելու եմ։ Հա, էլի, հա, կարոտիր, չէ, էլի։ Դու կարոտեցի այդ Մոսկվայի հետ էլ կարգին կապ չկա մարդ։ Կարանա խոսա Հա, հետ։ էլի, արա, էդ էլ է բան, արա։ Էս որտեղից ենք անցնում արա ներքևից։ Էս կողմերը միտեղ կորտ էր, գալիս էի, մի խաղում էի, ջահել վաղտ կարգին, այ մարդ։ Ինչ որ ջուր կար, ես հիշում եմ, որ բանի հետ, Գագոյի հետ իջան կտե, ինչ որ գորտեր էր, հետո օծ տեսա, ինչ որ բանով։ Էլ մի վախացրա է։ Կար էլի հիմա որ։ Այս փողոցն է, չէ՞։ Այստեղ մտնում ես, Աստեղ է։ երրորդ տունը ասում եմ։ Հա, ճիշտ է, ասեց 1, 2, 3։ Գնանք հաշվենք։ Ուրեմն հիշե Աշոտ, երկրորդ տանն ենք մտնում։ Հա, երկրորդ փողոցը, հա։ Էս մեկ, տուն, ախպեր ջան։ Այ, մեզ քանից հետո տունն էլ հիշենք, չէ, չեմ հիշում։ Էս երկու տուն, ախպեր ջան։ Արի էստե կանգնեմ, որտեղ հետ գալը դժվար է։ Զանգենք թող գա, Դավիթը դուրս գա։ Ահա, էս էլ Դավիթը, այ մարդ։ Հասանք։ Привет, Դավիթ, привет։ Ասաց, եկեք մի հատ կոֆե խմեք, մի հատ ծիրան կերեք, հետո կորոշենք։ Ճիշտ է, էլի ասում այ մարդ։ Բայց տես գարաժներ են սաղի մոտ։ Աստե միտեղ դայաղ լինենք, չէ՞։ Ասենց ինձ թվում է ոչ մեկին չեմ խանգարում։ Փոքր է, չէ, բայց ինչ համով շալախա, Դավիթ, սրա համար արժեր գալ։ Էս շալախա, բայց էս շալախ։ Քեզ տեսակցության, չէ, շալախա մաքուր։ Հələ համը կեր տես Աշոտ, ոնց որ Արա շալախը մեծերն է։ Մեծ, փոքր շալախա, էլ մի հա, հա, դե տես։ Դու մի հատ հələ համը տես, Հիմա ես գնամ են կողմ, Դավիթ, ինչ Չէ, չէ, հանգիստ ասի։ Այս սենց է Արագածը։ Հա։ Շատ լավ տեղ ես ապրում, Դավիթ ջան։ Ստեղ քանի՞ս է տները։ Ֆիզիկոսները չեն ծախում։ Նախկին։ Սրանք բոլորը սեփականաշնորհած են, չէ՞, օրինակ ձերը։ Բոլորը, հա։ Էս էլ Դավիթի գեղեցկուհի կինը։ Բյուրականի օբսերվատորիան կերևա։ Հա։ Երկրորդ հարկից կարող կողալ, նկարես նկեր։ Չէ, եկեք մենք գնանք, հա, մենք ժամանակ։ Տղաները որոշեցին մեզ նվեր անեն Ալիքին, ասեցին արի քեզ տանենք Աշտարակի կենտրոնը մի հատ նկարի ձերոնց համար։ Հետո մենք կուտենք կխմենք արդեն։ Էս էլ Արալերը, Հա։ մի խոսքով լավ տեղ է շատ։ Ես էս Արագածը վաղուց չէի տեսել, իրոք սիրուն է, էլի, գիտես։ Շատ սիրուն է։ Էս էլ է հետաքրքիր բան, էլի։ Վաղուց չէ, սաղ ձյունը հալում է։ Դավիթ, էս տները որ սարքել են, էս բարձրահարկերը, էսքան մարդ ո՞վ է ապրելու։ Դա ես իմ այդ բաքվեցիների, բանը, էլի Ղարաբաղից եկածներին այլ պրոդավացել է։ Ինչ լավ տեղ, հա, ռядом։ Եկածն է 100, 120,000 ամենաշատն է, չէ։ Դե ոչ ջան, դու ասա, սենց եմ թեքվում, թե չէ։ Հա, կենտրոն ենք, հա։ Հա, Այս ստեղից, բանը, որ ստեղից, ասում։ Դավիթ։ Հա, ստեղից թեքում ես։ Այս կաֆեն է։ Ես? Հա, տեղ ենք լամաջը Հա։ ուտելու։ Պարզ է։ Մենակ Բա որտեղ չփակ պետք են։ կանգնել որ։ Դավիթը ասաց ընտիր Չփակ լամաջը են այդտեղ։ արա մենակ։ Էս ինչ Արմենիա վայն է, ասենց Այդ մեծ ինչ որ տեղ մի հատ խանութ բան է, գինի է սարքում։ գործարան է։ Հա, բայց հեռու է, Սասունիկում է։ Հա, Туда привозят этих, или гостей. Հա, տուրիստ բան են Հա։ բերում։ Աշոտ, այս жидкий газը թռա մի մոմենտ 300, даже 350։ Եկա շուխուր եղա, որ դե многие на жидком ездят, էլի, это Այդ մեքենայի բան է, չէ։ Հա, он удобнее, чем на газе, էլի։ Հա, ժիտկին։ Ժիտկին, հա։ Դե հա, էլի։ Բայց լավ իջավ 200, հենց Իրանից սկսին բերել է սցենարիսկով։ Էն օրը տեսա բան էր, բացում էր բենզոլցակայանի բանից, Էմիրատ էր, ինչ էր կոչվում։ Հա? Հա, Էմիրատներից բերում են, սետ է, Ничего себе. ցանց է ալնելու այդ բաների։ Սուպեր էր, հələ տես, այդ կլից կլաս։ Բացումը ցույց տվեցին։ Ինչ որ նախարար բան էր եկել։ Շատ լավ ալսի։ Ինչ էր, Արմեն, չի։ Էմիրատներից բենզին։ Այդ ցենը լավ Հա, գիշեր։ հա, բենզո սենց են գնում։ Հա, աչի վրա ենք մտնում։ Այստեղ սեկցիան բաց է, աչի, աչի։ Հա, բայց այն կողմից էր պետք գնալ, հա, շտապեցի։ Ուզում էր լցներ պիտի դումա։ Մի 50 գրամ բենզին լցնենք ու գնանք։ Մի պետք է ասում ես լցրու, ձեռից մեջ։ Այն է, Աշտարակ City, center։ Եկենանք մի հատ Center. կենտրոնը նկարեմ։ Center of Աշտարակ City։ Վախտին նկարել եմ իհարկե, բայց դե ամեն ինչ փոխվում է։ Նեղ բան է, մի երկու հատ էս։ Վաղն է, հա, կանչացի լինի բանը Հա։ վիբորների։ Արա, նորից Ինչ արա, է վիբոր, ընտրություն, հա, չպրծավ այդ ընտրությունը։ Դա այդ դուրակները պատալի նորից բան անենք, նորից, արա, արա, Իրոք է, նորից պետք է ընտրության գնանք։ Ուզում են այդ իրանք բանը, պատալի էսին, Դոդի Գագոն, Քոչը ու բանը։ Բա չեն նստացրել Դոդի Գագոյին։ Չէ, Դոդի Գագո սիդի։ Արա, ասում եմ, ինչքան պիտի չսիրեն դրանց, որ արա այդքան փող, քանի միլիոն փող ծախսեցին, Հա, всё равно. Всё равно за них 500 миллионов долларов, գիտես, արա։ Հա, Կես հանգիստ։ միլիարդ փող են ծախսել։ Հանգիստ։ Հա, դե Աշոտին կարելի է հավատալ, ինքը հաշվապահ է Չէ, բայց- աշխատում, չէ՞, բանը։ Աշոտ ոնց է, ինչքան է հաշվապահի աշխատավարձը իրանց մոտ։ Ո՞ւմը։ Դե դու հաշվապահ ես, չէ՞, իրանց մոտ այդ։ Չէ, արդեն չէ։ Դուրս եկա։ Դուրս եկա։ Հա, թոշակի եմ, Արմեն ջան։ Մի 10 տարի է թոշակի։ Այստեղ Այստեղ կանգնեմ, հա, մի տեղ։ Հա, այստեղ կարաս։ Թեկուզ։ Բայց նենց կանգնեի, դուք նստեիք հարմար մի տեղ։ Դե կնստենք ստեղ մի տեղ։ Այն է, լավ սկամեյկա է։ Եղավ տղեկ ջան, շատ շնորհակալ եմ Արագ հանի, пока не стемнело։ Որ ընդառաջեցիք։ Քաղաքապետարան։ Էս մեկը, էսա Դավիթը մի հատ ասի, որ դե ինչ է։ Էն կողմը թատրոն է, հա։ Ու աշխատող թատրոն է։ Հա, այն արձանները ինքնուրույն կմոտենամ։ Դպրոցը կողքից այն, որ նեղ երկու հարգանի։ Մի րոպե, սա դպրոցը։ Հա։ Հա, եղավ։ Էս կենտրոնը աշտարակի։ Էս հրապարակը կարող է գիտես ոնց է կոչվում։ Չէ, անունը չգիտեմ, բայց Այն մեկը ինչ է, այն շենքը։ Այն չգիտեմ ինչ է։ Լավ։ Դե լավ, ուրեմն վիդեոս կնայես, սաղ կիմանաս դրանից հետո։ Գնացի, նստեք երեխեք։ Խեղճ Աշոտը չի էլ ծխում, այ մարդ, մի հատ ծխեր գոնե։ Դե ո՞ւմ է քիչ բան անես։ Ես կգնամ, նստի, նստի, Դավիթ ջան, հանգիստ նստեք։ Էս ուրեմն քաղաքապետարանն է, գրոշակով, եղևնիներով։ Էս տղաներն են, նայեք, իրանք միշտ չի, որ ստեղ նստած են ելնում, էլ այս անգամ տեսեք։ Հրապարակի անունն էլ չիմացանք։ Եկեք մի հատ արձանին մոտենանք։ Թատրոնը հետաքրքիր է, բաց է, փակ է։ Փոխանակ գանք մի հատ կուլտուրական թատրոն, չէ, գնանք լամաջու ուտենք։ Էս հայերն էլ այնքան ուտելու գերի են, չէ՞։ Էն ինչ են գրել, դե աշտարակը դարձնենք, ինչ դարձնենք, օրինակելի, լավ, պարզ է ինչ են ուզում դարձնեն, ճիշտ են անում, ողջունելի է։ Մի հատ պարզենք ով է։ Դավիթն էլ չէր հիշում։ Այո, կաթողիկոս Ներսես Աշտարակեցի։ Հա, ցուցանակ ելներ, հեղինակ բանն էլ տենայինք էլի, չէ՞։ Լավ կլներ, չէր խանգարի։ Էս էլ թատրոնն է իրանց։ Աշտարակի։ Հայրիկ, լավ, դուք տեսաք, հա, երևի, ըստ Վիլյամ, հա, ըստ Վիլյամ Սարոյանի, Հայրիկ, մի քիչ այն կողմ գնամ տենանք։ Այստեղ գիրք ա, եկեք մի հատ նայենք։ Լավ, ժողովուրդ, չեք հավատա, բայց այստեղ ինչքան մարդ կար, սաղին խնդրեցի, ոչ մեկը չկարացավ կարդա, ես փորձեմ։ Նախանձեմ Ներսեսի, խոսքերը ասեմ, Ներսեսի, ես էլ հասկացա, բարյա սիրտ ոգվոյն, հա, դե ոգուն երևի էլի։ Մեկը ասեց, ես գրաբար չեմ հասկանում, մեկը ասեց, տառերը չեմ տենում, և մանկուն հզորակ, կարդացեք։ Լավ, շատ ափսոս։ Հələ նայեք, ինչքան մարդ եմ հավաքել, ոչ մեկը չկարդաց։ Սրբակոծ, հա։ Չէ, Կաթողիկոս, այ մարդ, ես էլ եմ անջատվել արդեն։ Ամենայն հայոց Ղրիմյան հայրիկ։ Լավ, ավարտեցինք։ Գործ բռնեցի, հիմա գնա իմացի հեղինակն ով է։ Ահա, Ներսես Աշտարակեցի, 1770, 1897, կաթողիկոս ամենայն հայոց, 1843-ից 1857 թիվ։ Հա, իրոք մի քիչ մթով եկանք, ուշացրեցի։ Այդ սուրճը երկար խմեցինք։ Էս մեկը փամփուշտներից է սարքած է հուշարձանը։ Իտալացի է։ Մասիմո, այ չեմ հիշում։ Մենք իր հետ հանդիպել ենք, շատ լավ մարդ էր։ Մարդ ա։ Գիտեք որտեղ։ Փարաքարից որ դուրս ես գալի, այնտեղ այգի կար, հիշում եք։ Մասիմո Լիպպի, այո, հեղինակը։ Սիենա, Իտալիա։ Մասիմո Լիպպի։ Խաղաղության ծառ։ Կրակած փամփուշտներից սարքել է խաղաղության ծառ։ Այնտեղ հիշում եք տարբեր երկրներից քանդակագործներ էին եկել ու հենց տեղում քանդակում էին։ Սա շատ լավ մարդ էր, շատ տպավորիչ։ Հələ մի բան էլ հիշացնեմ, կարող է հիշեք։ Մարմարից մեծ բան էր սարքել, ու ժողովուրդը վրան լավաշներ էին դրել, արևի տակ այդ մարմարը, այդ լավաշները չորացել էին, այդ ինչ համով էր։ Անահիտի հետ կերանք։ Այս փողոցն էլ չգիտեմ ինչ փողոց է։ Այնտեղ էլ է շինարարություն գնում, նայում եք։ Հա, այս մի քիչ անսպասելի էր ինձ համար։ Աշտարակում սենց շինարարություններ։ Դպրոցը էս մեկն էր, չէ՞, ոնց որ Դավիթը ասեց։ Հա, էս մեկը հին շենք է։ Բայց հետաքրքիր է, մեջը դպրոցը կա։ Այնտեղ էլ էն ինչ է։ Զինիշյան խաղահրապարակ։ Բայց ինչ որ մի խաղահրապարակ չեմ տենում, ճիշտն ասած։ Լավ, եկեք ստեղ մի հատ փողոց անցնենք։ Չէ, անցումը վերևն է, եկեք գնանք վերևից անցնենք։ Ես առաջարկեցի ձորը գնանք, բայց Դավիթը չուզեց, ասում այնտեղ ծուխ, շուխուր, բան, չի սիրում տես բաներ։ Yeah։ Ադամ Եվա, հա։ Էս ինչ կլինի Ադամ Եվան։ Հա, դե պարզ է։ Գեղեցկության սրահ։ Բայց էս Երևանը չի, այ մարդ, էս ինչ են անում։ Դե նույն հայերն են էլի, չէ։ Ստեղ նայեք, համեմատաբար հին շենքեր են։ Հա, բայց գեղեցիկ էր էս վերևը։ Այն մայթից պիտի ցույց տայի։ Սխալ արեցի։ Ներեցեք, էս դպրոց է։ Հա։ Բա ինչ է այս շենքը։ Չգիտեք, հա։ Հա, շնորհակալություն։ Չէ, չգիտի, Դավիթը սխալ ասեց։ Դե այն կողմը դպրոցը, սխալ հասկացա ես։ Սենց հին դռներով, բանով փակել են սաղ։ Մեծխի, այնտեղ էլ գրել են օրինակելի քաղաք։ Մի հատ վերանորոգեին այս շենքը։ Հա չէ, հեռվից սխալ կարդացի, Ջինիշյան խաղահրապարակ։ Այս շենքը ինչ ա, կարող է իմանաք։ Այս շենքը ինչ ա այստեղ։ Է բան չկա։ Բան չկա։ Կոնկրետ ստե բան չկա, մի քիչ այն կողմ երաժշտական։ Երաժշտական դպրոց։ Թվի շենք ա։ Շնորհակալություն։ Ումն ա, ում շենքը։ Գաբրիել աղի։ Գաբրել։ Հա։ Գաբրել Արի ասեցի։ Աղի։ Աղի, հա։ Աղա է այլու։ Հա, Գաբրել աղի շենքն է։ Ախի ասենց անմխիթար վիճակում։ Այս կողմը չէ, բայց այն կողմից գեղեցիկ էր։ Դե որ իջնեմ գնամ երեխ տղեկի մոտ, այն կողմից ցույց կտամ։ Դե սա սենց վիճակ է, ինչ-որ բարձի թող։ Ցավոք, այնտեղ ասեցին երաժշտական դպրոց կա։ Հա, երևի Դավիթը էս էր ասում, հա։ Հա, էս է երաժշտական դպրոցը։ Էս էլ սենց։ Ստեղ սենց հուշարձան աղբյուրը։ Ցայտ աղբյուրները չեն աշխատում, բայց ստեղ ջուրը կա։ Էս մի քիչ այն մանկականի մոտի աղբյուրներն ա, չէ՞, հիշացնում, մանկականում որ կան։ Հա, հայրենական պատերազմի զոհվածներին ա նվիրված հուշարձանը։ Էն դիմացն էլ էդ որ գրած էր աշտարակը սարքենք օրինավոր եւ այլն։ Սովետի վաղ հյուրանոց էր, իսկ հիմա ասեցին բնակելի շենք ա։ Սենց մոտավորապես կենտրոնը պատկերացրեցինք, հա, ոնց որ։ Էս մեկը մնաց անհայտ։ Էս մեկն էլ սենց, պարզ ա, չէ՞, քննչական վարչություն, հեսա մի քիչ հեռվից ցույց կտամ։ Էն մեկը, որ հյուրանոց էր, հիմա բնակելի ա դառել։ Էս փողոցը չգիտեմ ինչ փողոց ա։ Այստեղ ինչ-որ բան գրած ա։ Ահա, Մերսես Աշտարակեցու փողոցն ա, թե հրապարակն ա, չեմ տենում։ Չէ, բայց 4 ա, չէ, ինչ կապ ունի կարա։ Հա, չէ, հրապարակն ա։ Ուրեմն այս բոլոր հրապարակը կոչվում է Ներսես Աշտարակեցու հրապարակ։ Այստեղ չափագրում են անում։ Հա, էս ինչ ա, կադաստրային դվիժենիները։ Հա, այնտեղ էլ ա գրած չափագրում։ Հա, որ տուն առնեք, գալու եք ստեղ հաստատ, կարաք չկասկածեք։ Ասենց։ Մնաց մի հատ է քննչականի շենքը նայենք ու այն Գաբրիել աղայի շենքը, ֆասադը։ Ու գնանք լամաջուի գործով։ Բայց ինչ-որ բնակելու շենքի համար շատ կասկածելի սաղ լուսամուտները մութ են, չէ՞։ Դարձնենք օրինակելի, տենց էլ խոսքի վերջը չիմացանք ինչ է գրած։ Հա, էս էլ Արագածոտն մարզի դատախազություն։ Արագածոտն մարզում ենք։ Այստեղ տակը ինչ որ հիմնարկություններ կան, պետական, ինչքան հասկացա։ Բայց շենքը, այն մարդու տվյալները աչքի սխալ էր։ Էս քաղաքապետարանը փաստորեն, տղաներն էլ այնտեղ մի տեղ են, դե գնամ են մայթ։ Էս էլ Ջիվան Գասպարյանը։ Էս էլ Սիսակյան փողոց, ահա, հնդիկներ ստեղ էլ կան աշտարակում։ Էս այդ քննչականի շենքներ։ Մի հատ այն մի շենքի ֆասադն է ցույց տամ ու գնանք։ Տղաները ինչ որ կանգնել են, խի, չեն ուզում նստեն, չեն հավանել նստելը։ Ահա, էս էլ Գաբրիել աղայի շենքը։ Բայց այս կողմից ինչ որ նց երկրորդ հարկը բնակելի տեսք ունի, չէ՞։ Ահա։ Ոնց որ թե արդեն սաղ գիտենք ինչ կա, չկա։ Աշտարակցու հրապարակում։ Դե վերջ, գնացինք։ Ձյաձաս գիտես ոնց էր ստորագրում Հակին վաղտ։ V, հետո ապոստրոֆ էր դնում ու Արտանյանը։ Հա, Վարդանյան։ Հա, Մալադից լսել լավ ձեռք։ Ինքը ի տարբերություն իմ պապայից Տ-ով էր գրում Վարդանյանը։ Ու V Արտանյան էր ստորագրում։ Молодец, ты сообразил. Остроумно. Արմեն, եթե վդրուկ էս փակ լինի, էս ժամի պատճառով։ Դե լավ, հա, էս մի հատ էլ ժամը որ փակ լինի։ Արա լավ կգնանք տուն։ Մի հատ էլ չէ, մի հատ էլ ստե կա բանը, բուֆետի նման, էլի ոնց որ Երևանում ստեղ էլ է սարքացել, հիմա տեսնենք։ Հետո ուշ կլինի։ Պրոստը Է որ հիմա Դավիթին փախցնենք Երևան տանենք, ստեղ ով է բանը, իմանալու։ Մութ կլինի, ուշ կլինի։ Այն Հիմա ինչ եմ անում, ոնց եմ Այստեղ։ գնում։ Այդտեղ ոնց գնամ, Դավիթ։ Աստված գիտի, հա։ Լավ։ Կարաս проехать там чуть дальше. Հա, այն կողմ գնամ։ Այսքան լույս եմ վառել, ոնց կարա փակ լինի, Դավիթ։ Ճիշտ ես։ Էս ինչ հնարեցիր։ Հա, այստեղ կարաս պահես։ Եկեք դուք իջեք, ստեղ կանգնել չի Արա կարելի։ մեկը այլ է կանգնել։ Ես գնամ միտեղ կգտնեմ կկանգնեմ։ Այ Իջեք դիմաց տղեկ է ջան, իջեք։ կարաս։ Այ մարդխի ոտով ընդեից գաք, իջեք, ես գնամ կանգնեմ գամ։ Գնացինք։ Միտեղ ճարեմ կանգնեմ ու հետ գամ։ Մի րոպե, Դավիթին ես պետք է հետ տանեմ, չէ՞ մեկը։ Ոնց որ նույնիսկ այն կողմը, եթե դե, էս ինչ են արել, ոչ միտեղ չկա ստե կանգնելու ժողովուրդ։ Քեզ բան։ Լավ, գնամ մի տեղից հետադարձվեմ, տենամ որտեղից է կարելի։ Ոնց այստեղից կլինի ինձ թվում է։ Մթամ, կարծեմ այս ճանապարհը ձոր էլ տանում է, այս հիմա որ թեքվում եմ։ Էս առաջվա ավտոկայանն է, հա, այստեղ։ Հա, էլ է։ Եկա այստեղ մի հատ փողոց մտա, այդտեղ կանգնեցի, այնտեղ տեղ չկար կանգնելու։ Էն է, այն ճանապարհը գլխավոր, էն էլ լամաջանոցը։ Հա, դուրս եկա փողոց, այս տղաներին հարցրեցի, բա հիմա ուր է ավտոկայանը։ Ասեցին, այս մայթը սաղ ավտոկայան է։ Հա, այն շենքը խի են տենց այդ վիճակի գցել։ Փաստորեն Երևան գալիս են, ստեղ են իջնում, ստեղ մի տեղից է երևի հետ են գնում, էլի։ Մի րոպե, մի րոպե, այս ճանապարհը մերն է, սվետոֆոր չկա։ Բնակարաններ կառուցապատողից։ Հենց է, կարագ զանգ տաք, գաք աշտարակում, այն վերջում 707 է գրած։ Համար դե ավտոկայանը ահագին լավ տեղ էր, մի քիչ հետ ընկած, դիմացը հրապարակ կար փաստորեն, Որտեղ մեքենաները հանգիստ կանգնում էին, խիտ տենց արին, որ չգիտեմ։ Երևանը քիչ եմ քննադատում, հիմա մնաց աշտարակը քննադատեմ։ Wildberries зато սաղ տեղերը կա, Հայաստանով մեկ ինչքան հասկացա։ Հա, այս ճանապարհը, այս մեկը, փաստորեն դեպի Դավիթենց, հա։ Դե, այս լուրջ տեղ է, այն անտառ է։ Հա, որ մտնեմ մի հատ մեջը ցույց տամ։ Չէի սպասում։ Ես էլ Դավիթին ասում եմ, այ մարդ, այդ ճանապարհի վրա ինչ պետք է ալնի։ Եվ ճանապարհի վրա էլ նստել են, ասա մի քիչ խորը նստեիք էլի։ Բարև ձեզ, Դավիթ։ Չէ, ես մի հատ գնամ ճանապարհը։ Դավիթ, էս շատ մեծ է, մի հատ գնամ ուսումնասիրեմ տարածքը։ Լուրջ լամաճը։ Հայաթ։ Հա։ Հայաթ է կոչվում։ Հայաթը էն հյուրանոցն էր, չէ՞, բանում, հրապարակում որ կար մեր մոտ։ Հա, այ մարդ, էս սենց շատ լավ տեղ եք սարքել, ապրեք։ Լավ, հələ մի քիչ գնանք։ Էս ինչ է գրած։ Հասկանում եք ինչ է գրած։ Պատիո, պատիո, հա։ Մոտավորապես գիտեմ պատիոն ինչ է։ Չխորանանք շատ։ Վարդեր իհարկե։ Հա, հետաքրքիր էր։ Դավիթ ինչ որ շատ գովեց լամաջուն։ Այստեղ էլ ներսի սրահ, հա։ Հա, դե սրանք սաղ ամառվա նստելու տեղեր են։ Աշխատողները ասին, ստեղ պրծնում է էլ։ Քեզ չկորցնես հոպար։ Հա։ Ժողովուրդ, այնտեղ ավտոկայան է աչքիս։ Այո, այ Դավիթը մեքենաներից հեռու մարդ է, էլի, թե չէ կգայինք հանգիստ դե կկանգնեինք։ Երկու կրուկ ֆռացի մինչև տեղը գտա որ դե կանգնեմ։ Դե վերջ, Հայաթին էլ ճանաչեցինք։ Դե ձորը շատ եմ նկարել, вообще, կարող է վատ չէր, որ Հայաթի հետ ծանոթացանք։ Հա, մատուցողը եկել է արդեն։ Էս էսքան վախտում նոր եկավ, համարյա դատարկ է, մարդ։ Լամաջուն մոռացա ցույց տամ, մեծ, շատ համով լամ։ Էս ինչքան հաց բերեցիք։ Նա մեր ընկերը միշտ չի ուտում, ինչ անենք, պրիբոր ենք պատվիրել, էն էլ հաց բերեցին, բայց էս մի զվոդի հաց է։ Էս հացը ասել եմ փաթաթի տանք Աշոտին տանի։ Ինչ եմ ատում։ Լավ, Դավիթին։ Լավ, ես կտանեմ։ Լավ, մեկս կտանի էլի, բայց լավ հաց է։ Կարող է ստե ուտեմ։ Դե բարի ախորժակ։ Հա։ Մի անհանգստացեք, ուժեղ անձրև է, բայց մենք անձրևից մի րոպե առաջ նստեցինք մեքենա։ Լավ պլստացինք։ Լավ կայծակներով, բանով։ Դե վերջ, ժողովուրդ ջան, մենք ստեղ ավարտենք։ Լավ մնաք։ Այդ անում եք, ընկերներս երևում է չեն նայում էլի հիմա։ Դուք պետք է ասեք, ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ, ստեսություն։ Անենք մեր Դավիթին էլ։ Энտուզիազմ։ Հա, энտուզիազմ չկա իհարկե ստեսությունի մեջ։ Լամաջուն ոնց էր, էդ ասեք։ Լավն էր։ Աշոտ ջան, քո Ես պրիբոր եմ կերել, շատ լավ։ Աշոտը պրիբոր ա կերել, ուզում էի ասել, քո պրիբորը ոնց ա, հետո հասկացա։ Ավելի լավ կերել պրիբոր։ Фрибой, да։ Բայց համով բան է, էլի։ Սովորաբար իրենք բերում են առանձին բադինջան, պամիդոր, բիբար ու մի կտոր կարագ, դու ես սա։ Անահիտը տենց ա սիրում, էդ ասում ա, որ կտրտում են, չէ։ Հա, ինչ որ կարագ բան է, էլի, ինչ ասում։ Սկսենք։ Դե վերջ։ Շատ հաճելի երեկո էր։ Արա, հա, էլի, հաճելի, բայց Դավիթը սա ծախսերը բռնեց, դե բան արեց։ Հա, այդ արդեն ներքին խոհանոցն ա։ Հա, բայց կուտակել էր, չէ՞, 4 շաբաթ չէր եկել։ 4 շուրբաթ գլուխ պահեց, այն էր։ Չի եկել, մարդը պիտի փակվեր, չէ՞։ Իհարկե պիտի փակվեր։ Ինքը պիտի փակվեր։ Հա, դե արդարություն կա Հա, էլ մենք էս չենք աշխարհում։ փակվել, սկսվում է, նայում խոսած։ Հա, մենք չենք փակվելու, արա։ Ու դա եղածն ինչ էր, որ մուծեց, այ մարդ է, Յուրենք, չէ՞, եկե արա, 2 կոպեկ փող էր։ Հա, 2 կոպեկ ինչ ա։ Վերջ։